Վերջին ժամանակներում որոշակի լարվածություն կա շփման գծում, դա հիմնականում գալիս է նրանից, որ մեր հարևանները եւս մեկ անգամ ցույց են տալիս, որ նրանք չեն հասկանում, որ արցախյան հարցի լուծման համար անհրաժեշտ է երևի թե հրադադարի պայմանների պաշտպանում, անհրաժեշտ են վստահության եզրերի ապահովում, բայց սովորաբար այսպիսի ժամանակահատվածներում եւ նաեւ այսօր Ադրբեջանի Հանրապետության տոնն է, այսպիսի ժամանակահատվածներում նրանք փորձ են անում խախտել ստեղծված իրավիճակը։ Դիվերսիոն հետախուզական գործողություն է տեղի ունեցել Պաշտպանության բանակի շփման գծում։ Մեր դիրքապահները կարողացել են արժանի հակահարված տալ, չնայած նրան, որ հակառակորդը միշտ ներկայացնում է խախտում մեր կողմից։ Ես նաև խոսելով Պաշտպանության բանակի հրամանատարի, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարի հետ, եւս մեկ անգամ ուզում եմ մեր ժողովրդին հավաստիացնել, որ այս ոտնձգությունը եղել է հակառակորդի կողմից, ադրբեջանցիների կողմից, նրանք արժանի հակահարված են ստացել, ունենալով զոհեր, վիրավորներ, հետ են քաշվել։ Ցավոք, այո, մենք էլ ենք ունեցել մեկ զոհ եւ վիրավորներ, վիրավորների վիճակը բավարար է։